Մոտ 800 ծառայողական մեքենա կկրճատվի եւ սա միայն առաջին փուլում։ Գործադիրի նախորդ նիստին վարչապետի հանձնարարականների բոլոր կետերով աշխատանքները սկսված են, ինտենսիվ ընթանում են, հայտարարեց կառավարության աշխատակազմի ղեկավարը։ Մենք աշխատել ենք բոլոր նախարարությունների հետ, բացի պաշտպանության եւ արտաքին գործերի նախարարությունից, բոլոր առընթեր մարմինների հետ, բացառությամբ ոստիկանության, ազգային անվտանգության եւ քնչական ծառայություններից, ինչպես նաեւ փրկահար ծառայությունից։ Կրճատվող մեքենաներից 107-ը ֆինանսավորվում են ուղղակի բյուջեից, մնացած 690-ը առընթեր մարմինների ենթակա պոակներից, փակ բաժնետիրական ընկերություններից ու հիմնադրամներից։ Պետք է նշեմ, որ դրանց մի մասը օգտագործվում էր հենց պետական մարմինների կողմից։ Բոլոր մարմինների պաշտոնական կայքերում մեքենա առ մեքենա պետք է տեղեկատվություն լինի, թե այն ում է սպասարկում։ Մագնիշը, արտադրության թվականը, շարժիչի հզորությունն ու պետհամարանիշը, ընդգծեց Դավիթ Հարությունյանը։ Պետք է արգելվի ծառայողական նպատակներով օգտագործելու համար պետական ոչ առևտրային կազմակերպություններին, փակ բաժնետիրական ընկերություններին, հիմնադրամներին կամ պետական հիմնարկին պատկանող մարդատար ավտոմեքենաների տրամադրումը հանրապետական գործադիր մարմիններին։ Սոցապնախարարության համակարգից 41, իսկ առողջապահության նախարարությունից 70-ից 74 մեքենա կկրճատվի։ Արմեն Մուրադյանն ասաց, անում են ամեն ինչ, որ կրճատումներից աշխատանքի որակը չտուժի։ Այդտեղ նաև այն մեքենաներն են, որոնք դեռ 80-ական թվականներից մարզերում աշխատում են մեր կառույցներում, և մենք հնարավոր է օպտիմալացնենք այդ հարցը, և նույն մեքենան փորձի մարզային տարածքներում իրականացնել այդ աշխատանքները։ Թե կրճատված ծառայողական մեքենաներն ու դրանց պահպանման ծախսերը բյուջեի բեռը որքան կթեթևացնեն, ֆինանսների նախարարը հաջորդ նիստին կներկայացնի։ Դավիթ Հարությունյանը հայտնեց, որ նախապատրաստվել է նաև որոշման նախագիծ, որով արգելվում է հերթապահ մեքենաների ամրագրումը որևէ կոնկրետ պաշտոնյայի։ Վարչապետի վերահսկողական ծառայության կողմից պարբերաբար ուսումնասիրություններ պետք է կատարվեն սպասարկող մեքենաների օգտագործման նպատակայնության վերաբերյալ։ Փոխվարչապետ Վաչե Գաբրիելյանն էլ զեկուցեց պետական ապարատի օպտիմալացման մասին, ասաց, աշխատանքային խումբն արդեն ստեղծվել է, առաջարկությունները կներկայացվեն առաջիկայում։ Մենք եկող շաբաթվանից կսկսենք նստեր գումարել և ժամանակի ընթացքում կներկայացնենք առաջարկություններ։ Թե պետական կառավարման ապարատից քանի աշխատող կկրճատվի, այս պահին հնարավոր չէ ասել, բայց արդարադատության նախարարությունում օպտիմալացումն արդեն սկսվել է։ Իրավական ակտերի փորձաքննության գործակալության 4 բաժիններ միավորվել են, դարձել 2-ը, և սա դեռ ամենը չէ։ Տեղի են ունենալու հաստիկային կրճատումներ, որոնց մասին ձեզ լրացուցիչ կտեղեկացվի։ Քաղցարայության խորհրդում ոչ մի հաստիկ չի կրճատվի։ Ծառայության ղեկավարն ասաց, 2002 թվականին 70 հաստիկով ձևավորվել են, առ այսօր նույն աշխատակազմով աշխատում։ Աշխատանքն ավելացել է, աշխատատեղերը ոչ։ Կարծում է, տրանսպորտային միջոցների կրճատումից խնայողությունները ավելի շատ կլինեն, քան հաստիկներից։ Դա շատ ավելի կարևոր է և շատ ավելի մեծ ծախսեր է նվազեցնելու, քան հաստիկների կրճատումը։ Աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարը կարծում է, կրճատումները սոցիալական լարվածություն չեն առաջացնի։ Բոլոր կողմերը հաշվի առնելով հարցի, որոշումները այնպիսին կլինեն, որոնք լարվածություն չեն առաջացնի։ Վարչապետը էկոնոմիկայի նախարարին հանձնարարեց կազմել հուշաթերթիկ, որտեղ ներկայացված կլինեն անհրաժեշտ փաստաթղթերը բիզնեսով կամ ներկրմամբ զբաղվողների համար։ Իրենց համար հասանելի լինի, պարզլին, թե ինչ փաստաթղթեր են անհրաժեշտ, որպեսզի մյուս մարմիններում արհեստական խոչընդոտներ չստեղծեն, և դա ունենաք ձեր կայքում, և նաև լաբորատոր ստուգումների ժամանակ ապահովել արդար բոլոր տեսակի ստուգումների արդյունքները։ Պետեկամուտների կոմիտեին էլ հանձնարարեց հարկային ու մաքսային հավասար պայմաններ ստեղծել բոլոր ներկրողների համար։ Այդ աշխատանքն էլ իր վերահսկողության ծառայության ուշադրության կենտրոնում կլինի, ստուգելու են ամեն շաբաթ։ Բոլոր նման հայտարարությունների լինել ուշադիր, ականջալու լինել, արագ լուծումներ տալ, եթե դրանք օրենքի պահանջներին համապատասխանում են։ Նիստի ավարտին Հովիկ Աբրահամյանը մեկ անգամ ևս կրկնեց, բոլոր մարմինները պետք է հանձնարարականները հնարավորինս սեղմ ժամկետում կատարեն, հետամուտ լինեն, որպեսզի վերականգնվի հասարակության վստահությունը կառավարության ու իշխանությունների նկատմամբ։ Ազնիվ Կարապետյան, Կարեն Թադևոսյան, այսօր։